Ինչու են մեզ խեղդամահանում, դժգոհում են մեր քաղաքացիները եւ վստահեցնում։ Իրենք ի վիճակի չեն վճարել ցանկացած էլեկտրաէներգիայի գինը։ Թեև մեր քաղաքացիների վիճակին կառավարությունը քաջատեղյակ է, սակայն փաստն այն է, որ օգոստոսի 1-ից օգտագործված 1 կիլովատ հոսանքի դիմաց 38-ի փոխարեն պետք է վճարել 42 դրամ։ Այս քաղաքացին հոսանքի գինը պետք է հանի 50,000 դրամ թոշակից։ Հայտարարություն այս ինչ ու բողոք ենք պետությանը, մեկ ոչ լսում են, ոչ էլ են։ Բանիտեղ չեն դնում ոչ մեկի։ Չեք կարողանալու, իհարկե շատ կա։ Երևակայ առանց պատկերացնելու արդեն գժվել ենք սրան սերքից։ Մեր քաղաքացիներից ոմանք խոստովանում են, կանգչառնող գնաշն իրենց ժլատ է դարձրել հենց իրենց նկատմամբ։ Իրենց ընդհանրապես հոսանքից զրկել չեն կարող, սակայն խնայելու տեղ էլ չունեն։ Կեսակերպի մեջ մտել է խնայողական օգտագործել ամեն ինչը, որովհետև մեր դրամապանակը ի վիճակի չի այդքան Զրկելով այս երեխաներին, որեք միսօր հայ ազգի զինվորներն են լինելու, այս բոլորը զրկելով այս երեխաներից պիտի վճարենք երեխային մութ տեղը ոչ ենք պահելու։ Վառնի քխիկով։ Քաղաքացիների խոսքով պետությունը անընդհատ շարունակվող ցանկացումներով իրենց հայրենիքում դանդաղ մահվան է դատապարտում, այլ ընտրանք թողնելով արտագաղթը։ Ամբողջ ժողովուրդը էս վիճակի է, իսկ ականց է ասում։ Բոլորը փախնում են, հեսա ես եմ գտնում։ Ամուքա, էս ի՞նչ են անում, քամում են ժողովրդին։ Այն վերջի շուշը պետք է փչեն, որ իրանք հանգստանան, վերջապես չի կարելի, ամուքա։ Իրանք նստած ուտում են մյուսը կսնեն կրակի մեջ։